Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտ տողներ։ Հետխորհրդային տարածաշրջանում տեղի ունեցող ինտեգրացիոն գործընթացները հետաքրքիր զարգացումներ են խոստանում։ Չնայած այն հանգամանքին, որ Եվրասիական տնտեսական միություն ի սկզբանե նախատեսված էր որպես երեք պետությունների՝ Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի էլ ավելի սերտ համագործակցության հարթակ, ԵԱՏՄ-ի հիմնադրումից անմիջապես հետո կառույցին միացան նաև Հայաստանն ու Ղրղստանը։ Շատ փորձագետներ այս գործընթացի հիմքում ավելի շատ քաղաքականություն են տեսնում, քան տնտեսական շահ։ Մոտեցումը խիստ դրամաբանական է։ Պարզ է, որ Հայաստանը կամ առավել ևս Ղրղստանը իրենց տնտեսական խնդիրներով հանդերձ չեն կարող օգուտ բերել առանցայինել ճգնաժամային պայմաններում ոտքի կանգնող Եվրասիական միությանը։ Մոսկվան, Մինսկն ու Աստանան իրենք ունեն ներքին բազում տարաձայնություններ, որոնք խանգարում են միասնական տնտեսական լիարժեք գոտու ձևավորմանը։ Իսկ Հայաստանի ու Ղրղստանի միացումն էլ ավելի է խորացրել ԵԱՏՄ հիմնադիր պետությունների միջև առկա տարաձայնությունները։ Իհարկե, Ռուսաստանի իշխանությունները հասկանում էին, թե ինչ ռիսկեր կարող են լինել ԵԱՏՄ արագ ընդլայնման պայմաններում, բայց աշխարհաքաղաքական զարգացումները հետխորհրդային տարածքում և հարակից տարածաշրջաններում ստիպում են ռուսներին նոր թափ հաղորդել ինտեգրացիոն գործընթացներին։ Ավելին, Ռուսաստանը պատրաստ է նոր ակտիվություն բերել նաև այն կազմակերպությունների գործունեության մեջ, որոնք ըստ էության այլևս անելիք չունեն, օրինակ ԱՊՀ-ն։ Վերջերս Ղազախստանում տեղի ունեցել ԱՊՀ երկրների վարչապետների խորհրդի նիստ, որի ընթացքում ձեռք են բերվել կառույցն ակտիվացնելուն միտված մի շարք պայմանավորվածություններ։ Մայիսի 29-ին Ղազախստանի Հանրապետության Բուրաբա քաղաքում տեղի ունեցավ ԱՊՀ պետությունների կառավարությունների ղեկավարների և Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստեր։ Աշխատանքային այցով Ղազախստան էր մեկնել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Վերջինս մասնակցել է ԱՊՀ պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին։ Նախ կայացել է ԱՊՀ անդամ պետությունների կառավարությունների ղեկավարների նեղ կազմով խորհրդի նիստը, որին հաջորդել է ընդլայնված կազմով նիստը։ ԱՊՀ անդամ պետությունների վարչապետները քննարկել են ԱՊՀ շրջանակում ինտեգրացիոն փոխգործակցությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Նիստի մասնակիցները քննարկել և հավանության են արժանացրել ֆինանսատնտեսական ոլորտում համատեղ գործողությունների իրականացման ծրագիրը, հաստատել են տրանսպորտային անվտանգության ապահովման ռազմավարությունն անդամ երկրների տարածքում, ինչպես նաև միջև 2020 թվականը միջտարածաշրջանային և միջսահմանային համագործակցությանն առնչվող հարցեր։ Հաստատել են նաև մտավոր սեփականության ոլորտում համագործակցության խորացմանը, կադրերի վերապատրաստմանը և որակավորման բարձրացմանն ուղղված մի շարք հարցեր։ Հումանիտար բնագավառում քննարկվել են կրթության ոլորտում փոխգործակցության ընդլայնման առնչվող հարցեր, ինչպես նաև հավանություն են տվել մշակութային հիմնական միջոցառումների ծրագրին 2016-2020 թվականների ժամանակահատվածի համար։ ԱՊՀ պետությունների կառավարությունների ղեկավարները ստորագրել են ԱՊՀ շրջանակում համագործակցության խորացման ուղղված համաձայնագրեր։ Այդ թվում ԱՊՀ մասնակից պետությունների հանրակրթական կազմակերպությունների մանկավարժների որակավորման բարձրացման մասին, չափման միջոցների տեսակի հաստատման, չափագիտական ատեստավորման, ստուգաչափման և տրամաչափարկման համար իրականացվող փորձարկումների արդյունքների մասին համաձայնագրերը։ Հաստատել են ԱՊՀ գործադիր կոմիտեին պաշտոնյաների նշանակումներ։ Որոշվել է ԱՊՀ անդամ երկրների կառավարությունների ղեկավարների խորհրդի հաջորդ նիստն անցկացնել 2015 թվականի հոկտեմբերին Դուշանբեում։ Խորհրդի նիստից հետո տեղի ունեցել ԱՊՀ անդամ պետությունների պատվիրակությունների ղեկավարների հանդիպումը Ղազախստանի Հանրապետության նախագահ Նուրսուլթան Նազարբաևի հետ։ Ռուս վերլուծաբանները շատ են սիրում ասել, որ ԱՊՀ-ն ընդամենը ԽՍՀՄ պետությունների քաղաքակիրթ ապահարզանի միջոց է։ Քաղաքական այս կառույցի գործունեությունից առանձնակի սպասումներ երբեք չեն եղել։ Իհարկե, այս հարթակը կարևոր նշանակություն է ունեցել նորանկախ պետությունների արտաքին քաղաքական հարաբերություններ կառուցելու գործում, օգտակար եղել նրանց միջև որոշակի կապեր պահպանելու տեսակետից, բայց համաշխարհային քաղաքականության մեջ կառույցը ապագա չուներ։ Մեծ հաշվ չուներ նաև առաքելություն, և այդ փաստը հետզհետե չզեկացնում էր ԱՊՀ դերը հետխորհրդային տարածաշրջանում։ До границы СНГ вряд ли это возможно, потому что страны очень разные, интересы у них разные и ориентация разная. Поэтому скорее, если мы говорим о будущем Евразийского экономического союза, то скорее расширение будет не за счет того, что все 15 бывших советских республик объединятся, вот, а скорее расширение будет за счет новых членов из других регионов. Скажем, Вьетнам тот же самый, там, Индия. Вот очень активно развиваются связи с Китаем сейчас, так что здесь самые разные могут быть форматы, вот, но если мы говорим о Евразийском экономическом союзе, куда вступила Армения, то первоначально задумывалось это как объединение трех государств,
Казахстан, Белоруссия, Россия, которые более-менее по всем своим показателям были сопоставимы. Вот. Но, видимо, политика настолько мощно вмешалась, внешний фактор, вот, что было принято решение еще до того, как Евразийский экономический союз продемонстрирует свою эффективность и выгодность своим членам, расширяться, не дожидаясь этого. И поэтому здесь возникло членство Армении, теперь Киргизии. Вот. Но вряд ли сильно расширится членство вот бывших союзных республик. Скорее мы можем говорить о том, что та же самая Вьетнам, там, или Шри-Ланка, или какие-то другие страны более дальнего зарубежья, они могут посчитать для себя экономически выгодным присоединиться к этому объединению. С другой стороны, понятно, что есть Шанхайская организация сотрудничества, есть организация БРИКС. Как они будут взаимодействовать, здесь вот не совсем понятно, но, видимо, они будут взаимодействовать, потому что они не конфронтационны по отношению друг к другу. Вот, если мы вспомним блок ГУАМ, то он явно был конфронтационный по отношению к СНГ и по отношению к нынешнему Союзу. Поэтому вот эти государства, они вряд ли выберут этот вектор развития, который все-таки ориентирован более на партнерство с Россией, чем на конфронтацию с ней. Вот, ну, посмотрим, все покажет будущее. Мы видим, что будущее во многом непредсказуемо, и оно может продиктовать самые неожиданные сценарии. Чинается и саменин Казахстаном тери унесат апх ергнее варшапетней хорти нистин таском картес апхарзан апховок ад каруци хамар нор деракатаруме арачарквел. Хандипелев маснакит ергнери караварчне рекаварнери хет Казахстани нахага Нурсултан Назарбаев хайтареле вор интеграцион горцин таснел хет хортайн таском аншерджелиен евор апх антам ергнере петке дарнан евразиакан тетесакан миутян антам. Այսինքն, ԵԱՏՄ հիմնական նախագծողը, որն այդ կառույցը տեսնում է իբրև Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի միություն, առաջարկում է այնտեղ ներառել նաև ԱՊՀ անդամ այլ պետություններին։ Ավելին, այդ գործընթացը անշրջելի է համարում։ Պետք է ասել, որ սա Նազարբայևի և ընդհանրապես ԵԱՏՄ քաղաքական գաղափարախոսության կտրուկ փոփոխություն է նշանակում։ Իրականում Եվրասիական տնտեսական միությունը պատրաստ չէ նման ընդլայնման։ Ավելին, այդ գործընթացը կարող է մահացու հարված հասնել դեռևս կայացման փուլում գտնվող նոր դաշինքին։ Вот, но то, что с вступлением Армении и Киргизии проблем станет больше, это совершенно очевидно. Потому что у того же самого Казахстана есть фактор тюркской солидарности с Азербайджаном. Вот. Киргизия, она тоже вот такая вот проблемное государство, которое будет не столько вносить свой вклад, сколько требовать того, чтобы спонсировали там какие-то решения проблем в Киргизии, в том числе и в безопасности, конечно. Именно поэтому точка зрения Казахстана изначально состояла в том, что надо обустроить границу трех государств, сделать здесь общий рынок, и наладить механизм, который будет эффективным и взаимовыгодным, а уже потом думать о расширении. Но опять же повторюсь, что, видимо, учитывая фактор восточного партнерства, учитывая фактор нынешних там сложностей отношений России с Евросоюзом, Соединенными Штатами и так далее, вот это повлияло на то, что процесс принял форсированный характер. Кризис коснулся не только России, не надо делать вид, что в России все плохо, а везде все хорошо. Мы знаем, что происходит, я уж там про Украину не говорю, но что происходит в Азербайджане, обвал маната, сокращение золотовалютных резервов Азербайджана, что происходит в Казахстане. Все страны бывшего СССР попали в ситуацию кризиса. И, конечно, в этом ситуации и Армения, и Россия, и Беларусь, и Казахстан – это не исключение. Вот, поэтому это своего рода испытание для нашей интеграции. Я думаю, что то, что мы сможем из него выйти более-менее достойно. Ситуация в России, при всей ее сложности, тем не менее, она не является какой-то такой совсем там критической, фатальной и так далее. Паники никакой у нас нет в России из-за этого. И я думаю, что паниковать не надо и в России, и в Москве, и в Ереване. То есть все будет более-менее хорошо. Но, конечно, из-за того, что кризис совпал с интеграцией, конечно, время, потраченное на интеграцию, станет, конечно, больше, чем оно могло бы быть, если бы не было кризиса. У наших так называемых партнеров на Западе, особенно в Америке, создание либо интеграции на территории бывшего СССР вызывает такую идиосинкразию, недоверие, подозрение, неприязнь.
не знаю даже, как это назвать, чувство. Причем чувство довольно иррациональное. Я могу помнить заявление Хиллари Клинтон на эту тему в свое время, что якобы там интеграция, это воссоздание бывшего СССР, там так далее, мы с этим будем бороться. Ну, боритесь, если вам хочется бороться. Лучше бороться бы с ИГИЛом в Ираке и в Ливии, чем с интеграцией на территории бывшего СССР. Это больше угроза для мира, для человечности, для всего. Поэтому, конечно, вот это вот помехи, сопротивление стороны этих сил, оно будет оставаться, возможно, даже будет нарастать какой-то. Но есть еще одна, конечно, угроза, это то, что все мы понимаем, что кроме Армении еще есть Азербайджан. Вот, и Азербайджан делал все, чтобы не было интеграции Армении в это объединение. То есть была сделана большая работа проведена, было давление оказано Баку на Астану и на Минск, чтобы Астана и Минск были против интеграции Армении. Почему это? Я думаю, что это связано с тем, что в Азербайджане понимают, что Армения выиграет от этой интеграции. И, конечно, там заинтересованы в том, чтобы Армении было хуже. Это раз. Потом, два, мы все, конечно, понимаем то, что вступление Армении в Евразийский союз было связано с некоторыми гарантиями, подтвержденными или данными Армении страны России, гарантиями военно-оборонного характера. Вот. И, конечно, это вызывает тоже понятное отношение в Азербайджане, разумеется. Ну, у них это не получилось, потому что они пытались использовать фактор Карабаха, что вот как Армения выступает, а как быть с Карабахом и так далее. Ну и что? Карабах есть, да? И что, мы поставим на границе Карабаха и Армении посты таможенные, как в Казахстане или Азербайджане, не дай бог, да? Вот. Нереально это. Но кроме Карабаха же еще есть Крым. А интеграция воссоединения Крыма с Россией не признана ни Белоруссией, ни Казахстаном, ни Арменией. Есть еще Южная Осетия и Абхазия. Что, мы будем ставить посты таможенников и границы России и Абхазии, казахских или грузинских. Вот. Поэтому в данном случае Карабах – это только одно из звеньев для запроса. Փորձագետների կողմից բարձրաձայնվող այս մտավախություններն իրապես տեղին են։ ԵԱՏՄ-ն տակավին թույլ կառույց է և դժվար է կանխատեսել, թե ինչ զարգացում այն կունենա հետագայում։ Մի բան պարզ է, որ համաշխարհային տնտեսական ճգնաժամը, ուկրաինական զարգացումները, Ռուսաստանի դեմ կիրառվող պատժամիջոցները, համաշխարհային շուկաներում նավթի գների անկումը և բազում այլ գործոններ այսօր խոչընդոտում են Եվրասիական տնտեսական միության կայուն զարգացմանը, լուրջ սպառնալով այդ կառույցի ապագա գործունեության։ Չնայած դրան, սակայն, թե Նազարբայևը և թե Պուտինը շարունակում են պնդել միության ընդլայնման անհրաժեշտությունը։ Ղազախստանում տեղի ունեցած ԱՊՀ երկրների կառավարությունների ղեկավարների խորհրդի հանդիպումից անմիջապես հետո նրանք կազմակերպեցին Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստ։ Աշխատանքային այցով Ղազախստանում գտնվող վարչապետ Հովիկ Աբրամյանի գլխավորած կառավարական պատվիրակությունը մասնակցել է նաև Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին, որտեղ ելույթով հանդես են եկել Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների վարչապետները։ Հայաստանի վարչապետ Հովիկ Աբրահամյանն իր խոսքում նշել է, որ մեկ տարվա ընթացքում, ինչ ստորագրվել է Եվրասիական տնտեսական միության համաձայնագիրը, որոշումների և համաձայնությունների իրականացման ընթացքը ցույց է տալիս, որ բոլոր մասնակիցների կողմից առկա է ինտեգրացիոն գործընթացները խորացնելու պատրաստակամություն։ Հովիկ Աբրահամյանի խոսքով սերտ առևտրատնտեսական հարաբերությունները, ներդրումային և տեխնոլոգիական կապերը պետք է նպաստեն անդամ երկրների տնտեսությունների արդիականացմանը և մրցունակության բարձրացմանը։ Հայաստանի վարչապետն անդրադարձել է օրակարգային մի շարք հարցերի, ներկայացնելով իր տեսակետները, առաջարկները, մոտեցումները համագործակցության ընդլայնման հեռանկարների շուրջ։ Նիստի ընթացքում Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների կառավարությունների ղեկավարները քննարկել են Եվրասիական տնտեսական միության շրջանակում հետագա համագործակցության զարգացման ուղղված մոտ 2 տասնյակ հարցեր։ Արդյունքում ստորագրվել և հավանության են արժանացել մի շարք փաստաթղթեր, որոնք ամրագրում են անդամ պետությունների փոխգործակցությունը տնտեսական բազմաթիվ ոլորտներում։ Մասնավորապես հաստատվել է թեթև արդյունաբերության զարգացման միջոցառումների ծրագիրը, որը նախատեսում է փոխշահավետ արդյունաբերական կոոպերացիայի զարգացման գործիքների կիրառման միջոցով խթանել ոլորտում մրցունակ ապրանքների արտադրությունը։ Հավանության է արժանացել Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններում գյուղատնտեսության համար մեքենաների և սարքավորումների արտադրության զարգացման համար պայմաններ ստեղծելու հարցը։ Ինչպես արդեն նշեցի, այս ամենից հետևում է, որ Եվրասիական տնտեսական միությունը զարգացումների նոր ուղի է բռնել։ Ընդ որում, ըստ ամենայնի, նոր մարտավարությունը թելադրված է արտաքին ազդեցության գործոններով։ Այսինքն կառույցը ստիպված է հիմնադրման հենց առաջին օրերից գործել արտակարգ ռեժիմով և արձագանքել այն մարտահրավերներին, որոնք առկա են հարակից տարածաշրջաններում։
Հեվորքանով է ԵԱՏՄ պատրաստման զարգացումների այս պահին դժվար է ասել։ Ավելին, հեշտ կանխատեսել չէ նաև այն հարցը, թե կկայանա ընդհանրապես կառույցն այն տեսքով, որը նախատեսվել էր ի սկզբանե։ Համենայն դեպս պարզ է, որ առկա խնդիրներից զատ գումարվել են նաև նորերը, և հիմա արդեն փորձագետներն ու ԵԱՏՄ երկրների ղեկավարները ստիպված են ուշադիր հետազոտել և վերարժևորել Եվրասիական միության առջև ծառացած մարտահրավերներն ու այդ կառույցի հնարավորությունները։ Первая угроза, я уже обозначил, это то, что вызывает такое вот отражение неприятия на Западе. Даже больше не на Западе, потому что думаю, что, например, Германии и Франции этого нету. А это либо страны бывшего Варшавского блока, либо американцы. Вот, либо вот наши вот эстонские, латвийские и там, литовские братья, бывшие по СССР. То есть, конечно, со стороны, наверное, сопротивление будет расти со временем. Первая угроза. Вторая угроза, конечно, это фактор исламизма. Вот, то есть вот это ИГИЛ, то, что происходит в Ираке и в Сирии, и то, что на этом это не остановится, будет идти экспансия этого дальше. Это большая угроза и для Азии, в первую очередь, ну и для Кавказа тоже. Потому что есть сейчас фактор исламизации Азербайджана, очень активный. Есть много выходцев из Азербайджана и Грузии, воюющих на стороне ИГИЛа в Ираке и в Сирии. Из России масса выходцев, и только Северного Кавказа, из Поволжья. Вот, и все они вернутся рано или поздно, вернутся на родину. Вот, и это большая угроза, большой вызов тоже. Вот я думаю, что это, наверное, самая важная угроза. Что касается Китая, я думаю, что с Китаем удастся найти взаимное какое-то решение. Вот, я помню, что Китай недавно выдвинул идею нового шелкового пути. Причем в первом формате этой идеи там как бы не было места для России. Но со временем, видимо, в Китае поняли, что Россия она является важным компонентом всех движений с востока на запад и наоборот. И сейчас идет речь о кооперации России в этот проект. Ну хорошо, давайте будем работать вместе. Я думаю, то, что вот именно положение моста между Западом и Востоком, это, наверное, самое выигрышное место у этого союза нашего интеграционного. Вот. То есть мы можем вот, быть и там, и там. Ստեղծված իրավիճակում շատ կարևոր է նաև այն հարցը, թե ինչպիսի հարաբերություններ կկառուցի ԵԱՏՄ-ն հարակից տարածաշրջաններում կարևոր դերակատարություն ունեցող պետությունների հետ։ Վերջերս հայտարարվեց այն մասին, որ Եվրասիական միությունը և Իրանի Իսլամական Հանրապետության միջև հնարավոր է ազատ առևտրի գոտի ստեղծելու մասին պայմանավորվածություն ձեռք բերվի։ Եվրասիական միության հետ համագործակցելու լուրջ պատրաստակամություն են ցուցաբերում նաև Թուրքիան, Չինաստանը և ասիական մի շարք երկրներ։ Չօգտվել այդ հնարավորություններից ԵԱՏՄ-ն չի կարող։ Հատկապես հիմա, երբ կառույցի շարժող ուժը Ռուսաստանի տնտեսությունը գտնվում է միջազգային պատժամիջոցների ներքո։ Крайне важная держава и региональная, как энергодержава, которая является важнейшим игроком на мировом энергетическом рынке. Конечно, можно загонять Иран в угол до бесконечности, но уже тупиковость этой политики очевидна, и то, что сейчас происходит, смягчение и снятие санкций, ну, это можно только приветствовать. То, что, ну, с другой стороны, это благоприятствует для того, чтобы у нас развивались отношения с Ираном, и Иран в какой-то степени, будем надеяться, что максимальный, стал бы членом Евразийского экономического союза. Вот, ну, опять же, здесь очень много непредсказуемого, потому что границы Южного Кавказа, они граничат как раз вот с этой обширной зоной нестабильности. И что там будет происходить и насколько все это повлияет? Ну, совершенно очевидно, что мы имеем массу угроз и не очень веселые перспективы для Южного Кавказа, потому что радикальный ислам он постоянно расширяется. Если этот процесс не будет остановлен, то здесь даже будут играть не столько экономические интересы, сколько интересы безопасности. И здесь, конечно, для России, для Южного Кавказа в целом, не только для Армении, взаимодействие с Ираном, который является противником вот этих всего радикального ислама, которые несут совершенно какие-то ужасные сценарии для тех стран, где они действуют, это будет диктоваться необходимостью, это будет выгодно. То, что по отношению к Ирану, вот, то, что Россия в свое время во многом свернула отношения с Ираном,
в надежде на то, что это повлияет на ее партнерство с Евросоюзом, Соединенными Штатами. И это показало, что ничего хорошего это не принесло. Я не думаю, что Турция в обозримом будущем вступит в Евразийский экономический союз. Для этого нет достаточных условий. Это очень сложно. Точно так же, как Турция не сможет вступить в Европейский Союз, потому что для этого тоже слишком много препятствий. Вот, турки сами шутили уже давно, это старая турецкая шутка, что Турция вступит в Европейский Союз после того, как Европейский Союз развалится. Вот, но мы наблюдаем, что действительно в Европейском Союзе очень сложно идут процессы. Вот, но то, что у России есть не только противоречия с Турцией, но и общие интересы, это тоже объективно. Точно так же, как с Азербайджаном. Это вызывает во многом непонимание в Армении. И это все понятно. Вот, но если мы исходим из того, что Россия и Армения – это самостоятельные игроки на международной арене, они независимые государства, то их политика просто не может быть тождественной. Вот поэтому, конечно, у нас есть здесь определенная почва для противоречий с Арменией, но с другой стороны мы можем эти противоречия решать в случае, если мы будем проводить политику по отношению к Азербайджану и к Турции не за счет интересов Армении. Դեպքերի զարգացման բոլոր այս սցենարները բնականաբար չեն կարող չազդել նաև Հայաստանի տնտեսական և քաղաքական զարգացումների վրա։ Չնայած այն հանգամանքին, որ մեր երկրի տնտեսական ու քաղաքական ազդեցությունը ԵԱՏՄ վրա բավական փոքր է, այնուամենայնիվ պաշտոնական Երևանը ունի մի շարք հնարավորություններ, որոնք կարող են կենսական նշանակություն ունենալ Եվրասիական միության համար։ Խոսքն առաջին հերթին վերաբերում է Եվրոպական միության հետ մեր հարաբերություններին։ Ռիգայում կայացած Արևելյան գործընկերության գագաթաժողովն էլ ավելի ընդգծեց մեր երկրի կարևորությունը ԵՄ-ԵԱՏՄ հարաբերություններում։ Ինչպես արդեն գիտեք, Հայաստանը պատրաստում է քաղաքական ասոցիացիան նոր պայմանագիր նախապատրաստել և ստորագրել Եվրամիության հետ, որտեղ կլինեն նաև տնտեսական համագործակցության կետեր։ Չնայած Ռուսաստանը մշտապես խանդով են վերաբերվել հետխորհրդային պետությունների և Եվրամիության հարաբերությունների խորացմանը, այնուամենայնիվ անգամ Մոսկվայում են հասկանում, որ Երևանի ու Բրյուսելի լավ հարաբերությունները նոր հնարավորություններ կբերեն թե համագործակցող կողմերին, թե Ռուսաստանի և թե Եվրասիական տնտեսական միությանը։ Я думаю, что Армении большие шансы сыграть хорошую, позитивную роль именно в налаживании таких контактов и своего рода роль посредника. То есть понятно, что сейчас наши американские партнеры, в кавычках, стараются сильно заставить Евросоюз ухудшить отношения с Россией, ввести новые санкции и так далее. Но в Европе есть понимание того, что им это не надо. Все эти санкции они бьют больше даже не по России, а больше бьют по ЕС. Вот это понимание есть и в Германии, и во Франции, и так далее, все это понимают. Да. И они пытаются найти любые возможности, каналы, площадки для новых форм диалога с Россией. И как раз Армения, это может быть такой вот площадкой, или каналом, или посредником в диалоге между Россией и ЕС. То есть, здесь есть будущее. Հայաստանը իհարկե կարող է կամուրջ լինել քաղաքական և տնտեսական երկու հսկաների միջև։ Ավելին, Հայաստանի Հանրապետության իշխանությունների որդեգրած քաղաքականությունը հենց այդ նպատակն է հետապնդում։ Եվ պետք է ասել, որ հաջողությունները այդ ուղղությամբ արդեն իսկ արձանագրված են։ Մնում է ձեռնարկված գործը զգուշությամբ ավարտին հասնել և վերջապես մեր երկրի համար ֆիքսել այն քաղաքական և տնտեսական նշանակությունը, որը մենք կարող ենք ունենալ համաշխարհային զարգացումներում։ Առողջ եղեք, ցտեսություն։